Անիծյալների աշխարհը, էպիզոդ 2, հոգոր աշխարհներ։ Հոգոր ոլորտները զուգահեռ ոլորտ են, որը կազմված է անտեսանելի բաներից, մինչդեռ տեսանելի աշխարհը կազմված է անտեսանելի բաներից, ինչպիսիք են դնդհն բջիջները։ Հավատացյալներն ու հետորդները լսել կամ ուսումնասիրել են գրավոր խոսքը, յուրաքանչյուր ոք, հավատք ունեցող կամ չունեցող, կարող է վերանայել հոգոր ոլորտները նկարագրող հղումները, պատկերացնելու հասկանալու դրա մասշտաբի չափի իրականությունը։ Հոգոր աշխարհը գրավոր խոսքից տեսողական հղում է տրամադրում, որը թույլ է տալիս յուրաքանչյուրին հասկանալ երկրի գոյության իրականությունը, իսկ անիծյալների աշխարհը բացահայտում է դրա վախճանի պատճառը։ Սկզբում, ինչպես նկարագրված է գրավոր խոսքով, Արարիչ Աստծո կողմից երկրի վրա ստեղծվեց մի ուտոպիա, որը բնակեցվեց կյանքով, այդ թվում տղամարդով կինով, որոնք ստեղծվել էին մարմնով ապրելու համար, ինչպես գրված է Ծննդոց 1:31, Արարիչ Աստծո գահը գտնվում է Ծիր Կաթին գալակտիկայի կենտրոնում, տարբերվում է գամմա ճառագայթների էներգիայի երկու կատարյալ գնդերով։ Յուրաքանչյուր գունդ ունի 25 միլիարդ լուսային տարվա տրամագիծ, որը համապատասխան չափս է Արարիչ Աստծո համար։ Ինչպես գրված է հայտնի է նախադամական բանավոր պատմության մեջ, երկրի վրա անձր չէր եկել, երբ ամպերը հայտնվեցին երկնքում, առաջին անձրը թափվեց երկրի երեսին։ Ամպերը հզոր տարերային ոգիների բնակավայրն էին, որոնք պատժում էին նախադամիկներին, քանի որ նրանք չէին երկրպագում նրանց, ոչ էլ զոհաբերություններ էին անում նրանց, ինչպես նրանք պահանջում էին։ Այսպիսով, երկնակամարի սահմանը դարձավ նորաստեղծ հոգոր աշխարհի սահմանը։ Մթնոլորտում հզոր ոգիները ստեղծեցին իրենց տեսակի մեջ մի երկինք, երկրի փոշուց ստեղծված մարդուն դնելու համար, ինչպես գրված է Ծննդոց 2:7. Կործանիչի կողմից Մալտեք մոլորակի ոչնչացումից նրա արբանյակ Մարսը մերկացնելուց հետո, երկրի ծովերը հատեցին մայրցամաքները, ծովը լցրեցին պրեդաթամիկներին, բուրգեր կառուցողներին, հսկաներին նրանց նմաններին։ Այսպիսով, գրված է, որ միայն մարդիկ են փրկվել ջրհեղեղից, ինչպես նկարագրված է Ծննդոց 7:23, սակայն նախադամացիների կենդանի պատմությունը, ովքեր փրկվել են, կարող է պատմել իրական պատմությունը այն մասին, թե ինչ է տեղի ունեցել այդ ժամանակից առաջ, ընթացքում դրանից հետո։ Հենց այս հզոր տարրական ոգին է, որը հայտնի է ներկայում երկրպագվում ու հայտնի է որպես Յահվե Աստված, որը շարունակում է թագավորել վախեցած ստրկացված մարդկության վրա այն կենդանի դժոխքում, որին վերածվել է երկիրը։